Լավ եմ ձեզ, լավ եմ ձեզ, լավ եմ ձեզ։ Երաշխավորված խաղաղություն, բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք։ Գագիկ Ծառուկյանը Աջափնյակ վարչական շրջանում է։ Նախ լրագրողների հետ հարց ու պատասխանն է։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարն արձագանքում է Փաշինյանի մեղադրանքին, թե իբր Կարապետ Գուլոյանը դատարանի որոշմամբ պետականացված իր առանձնատնից քարեր է պոկել տարել։ Գագիկ Ծառուկյանը տեղեկացնում է, դեռ մինչև դատարանի որոշումն էր Գուլոյանը վերանորոգում սկսել այնտեղ։ Այժմ էլ պատրաստ է հետ գնել հայրական առանձնատունը։ Վարպետները ոչ թե քար քանդող տարող են, այլ կառուցում են, գեղեցկացնում են, ու Գուլոյանն էլ իր փաստաբանն ասա, դիմեք, որ 2,5 միլիոն է, ես չեմ ընդունել, բայց պատրաստ եմ այդ 2,5 միլիոնը վճարեմ, իմ հորական պապական տունը, մեր երեխեքի տունը մնա։ Այսինքն այդ աբլիցով կան քանդել է, որ նոր քարեր։ Վարպետներին տարել են 3 օր միլիցիա, վարպետները ցուցմունքը տալիս են, այո։ Իսկ այդ քանդելը եղել է այդ որոշումից առաջ, մի տարի, տարուկես առաջ։ Որտեղ է ապրելու հիմա ինքը, պարոն Գուլոյանը։ Հիմա վարձով է մնում։ Խորհրդարանի ընտրությանը մնացել են հաշված օրեր։ Լրագրողները հետաքրքրվում են քարոզարշավի ընթացքից։ Ինչ կոչ ունեք ուղղված հասարակությանը կամ գուցե ընդդիմության լիդերներին խոսք ունեք ասելու։ Ես խոսք ունեմ ասելու ժողովրդին, ինչքան շփվել եմ, իրանց ցավը տանեմ, իրանք հոգնել են, ուզում են այդ հայհոյանքը, ցեխ շպրտելը, բռնելը, կալանավորելը մարդկանց չի հետաքրքրում, մարդկանց հետաքրքրում է իրենց կյանքը, իրենց ընտանիքը, իրենց առօրյան, իրանց վիճակի լավացումը, երկրի խաղաղությունը։ Ունենք լավ ծրագիր, ունենք լավ թիմ, ունենք ցանկություն, ունենք հնարավորություն իրականացնեմ, իմ ժողովրդի ցավը տանեմ, որ զգան խոսքը գործ է։ Պարոն Ծառուկյան, հավասար պայմաններում է անցնում քարոզարշավը։ Ամեն մեկը իր ծրագիրն է ասում, բայց դա իհարկե իշխանությանը չի վերաբերվում։ Նրանք կարան էս էլ անեն, էլ են անեն, մենք փորձենք մի բան կատարենք, սաղի կբռնենք կտանեն։ Դաժե մարդիկ խնդրելով մի հարցով ես ասում եմ ոչ, ընտրությունն է, իմ հետ գործ չունի։ Ինչու է Նիկոլ Փաշինյանը էլ ավելի կոշտացրել հռետորաբանությունը։ Հնարավոր է պատճառը ԲՀԿ նախագահի վերջին հայտարարություններն են, հետաքրքրվում են լրագրողները։ Առաջինը ես չեմ սկսում, մարդիկ ասում են, պատասխանը ստանում են։ Հայ հողի վրա պատմություն կա գրված, այս հողի վրա հավատք կա կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում, ապագան ենք հավատով կառուցում, առաջարկ Հայաստանի նոր զարկը քո Մերսի շատ, դուք լավ մարդ եք։ Երևանի բոլոր համայնքներում ջերմ ու գրկաբաց են ընդունում Գագիկ Ծառուկյանին, վստահում են նրան ու հավատում՝ հունիսի 7-ից հետո գալու է լավ փոփոխությունների ժամանակը։ Աջափնյակի բնակիչները կարդացել են, ծանոթացել ԲՀԿ-ի նախընտրական ծրագրին, հիմնադրույթներն իրենց սրտով են։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը նախ անդրադառնում է գույքահարկի ավելացմանը, ընդգծելով, որ այն ծանր բեռ է քաղաքացիների ուսերին։ Երևանում 100% բարձրացել են գույքահարկը, կադաստրային արժեքով էլ չեն բարձրացել, բարձրացել են շուկայական գնով։ Թոշակառուն իր ամբողջ կյանքը աշխատել է, իրեն տուն են նվիրել։ Հիմա խորը ծերության ժամանակ նրա թոշակը իրեն ապրելու համար չի բավարարում։ Ոնց կարող է գույքահարկը վճարի։ Ասում են, չես կարող վճարես, տունդ վաճառի, գնա սահմանամերձ շրջաններում ապրի։ Եթե իրենք չգիտեն, իրենց բացատրեմ, ձև իմանան, որ դրա համար պետք է նախօրոք որոշում կայացնեն, ասեն 2025 թվականից գույքահարկը Երևանում բարձրանում է այսքան տոկոս, նոր գնողների համար, այլ ոչ թե թոշակառուին պարտադրեն, պատկերացա, քո ծնողն է, որ պետք է տունը թողի, գնա սահմանամերձ գոտում իր խորը ծերությամբ ապրի։ Վարկառուների թիվը ահռելի է, նրանց եւս պետք է բարեկեցիկ կյանքով ապրելու հնարավորություն տրվի։ Ծանր վիճակից դուրս գալու եւ մեջքն ուղղելու համար ԲՀԿ-ն իշխանության գալու պարագայում ներելու է մինչեւ 3 միլիոն դրամի հասնող վարկերը։ Եղել է տնտեսական ճգնաժամ, եղել է համաճարակ, մարդիկ չեն աշխատել, բայց ապրել են, գոյատևել են։ Եղել է պատերազմ, դրա համար պետությունը իր ժողովրդին, որոնք այդ գումարը ծախսել են ապրելու, գոյատևելու, սնվելու, բուժվելու համար, մինչև 3 միլիոն դրամ պետք է ներում շնորհի անմիջապես։ Կա ընտանիքում 3 մարդ, 4 մարդ, վարկի տակ են։ 4-ն էլ մինչև 3 միլիոնը զրոյանում է։ Դա պետության խնդիրն է, իր ժողովուրդն են։ Գագիկ Ծառուկյանն ասում է, այսօր մարդիկ ստիպված վարկեր են վերցնում ու սեփական բնակարանները գրավ դնում, որպեսզի կարողանան վճարել ուսման վարձերը կամ հարազատի վիրահատության գումարը։ Իրենք խոստանում են առողջապահությունն ու կրթությունը դարձնել անվճար։ Առողջապահության համար, ժողովուրդ ջան, 700 միլիոն դոլար բյուջեում գումար է դրած։ Որից է մեկը, դա չի զգում, արդյունք չի տալիս։ Պետպատվեր գնում ես, մյուս ամիս կգաս, կամ այդ հիվանդությունը պետպատվերի մեջ չկա։ Ժողովուրդ այսօր գումար չունի, հիվանդանոց չի գնում։ Գնա էլ չեն ընդունելու, փողը չտաս չի լինելու։ Կարելի է այդ գումարը նպատակային ժողովրդի գումարն է։ Տրամադրես, մարդուն մարդու տեղ դնես, մարդը վստահ գնա, դուռը բացի, ով էլ լավ չընդունի, իրան էլ է գործից հանես։ Ժողովուրդ ջան, պետք է ճիշտ օգտագործվի, նպատակային, ոնց որ քո անձնական գումարը դու կծախսես։ Գագիկ Ծառուկյանն ընդգծում է, այսօրվա թոշակներով հնարավոր չէ ապրել։ Իրենց ծրագրով էական աճ են նախատեսում։ Այսօր 10,000 ավելացրել են, 49,000։ Այ եթե սպառողական նվազագույն զամբյուղը 78,000։ Բա 49,000-ով այդ մարդը ոնց ապրում։ Ասում եմ, հարկ մի հատ էլ 10,000-ով գնա Կիպրոս գանք։ Ժողովուրդ ջան, անփորձ երիտասարդների հավաքածու է, լիարժեք կյանքում քարը քարին չեն դրել։ Ասում են, ժողովրդին պետք է լավ նայենք, օգնենք, արտոնություն տանք, հնարություն տանք։ Այս ժողովուրդը այսօր մենակ ծանրություն, մենակ տուժ տուգանք, մենակ վարկեր, պարտքեր սպասելով չի կարողանում։ Այսօր մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, տնտեսության զարգացում, բարգավաճում, ապահով, որ մարդիկ կարողանան ինձ առօրյայում իրենք զգան։ Հանդիպման առանցքում նաև հայ-ռուսական լարված հարաբերություններն են։ Գագիկ Ծառուկյանը շեշտում է, Ռուսաստանի հետ պետք չէ թշնամանալ։ Հայաստանի համար ամենամոտն ու հասանելին ռուսական շուկան է։ Սահմանին կանգնած բեռնափոխադրողներն արդեն ահռելի վնասներ են կրում, իսկ գազի սակագնի հնարավոր թանկացումը օր օրի ավելի մտահոգիչ է դառնում։ Ասում էի, որ մինչև 28-ը լավ որոշումներ չի լինելու։ Մենք Ռուսաստանի հետ պետք է չթշնամանանք։ Ռուսաստանը մեր բարեկամ երկիրն է։ Ռուսաստանի չէ, եղբայր, դու գնում ես թշնամիների հետ, գնա։ Մենք Հայաստանի, հայ ժողովրդի բարեկամ։ Այսօր արդեն թուղթը եկել է 600 եվրո, որը մինչև այդ 160 դոլար է։ Ոնց կա գործաներն աշխատեն, ոնց կարա մարդը աշխատացնի։ Կամ որ մարդիկ այսօր դրե փակել են, ասենք ոչ ծաղիկ, ոչ միրգ, ոչ վարունգ, ոչ պամիդոր, ոչ կոնյակ, ոչ գինի։ 3 միլիարդ տարեկան գումար էր գալի Ռուսաստանից։ Մեր հայրենակիցները աշխատում էին այնտեղ։ Դրանց պատասխանը ոնց են տալ, ասում են լավ ա լինելու։ Դե Եվրոպան թող բացի, հիմա Եվրոպա ապրանք ուղարկեն։ Թող գնան այնտեղ աշխատեն, գումար բերեն։ Բոլորի ուզածը մեկն է՝ ապրել խաղաղ, բարեկեցիկ ու բարգավաճող երկրում։ Դրա համար կարևոր է մեգանախագծերի իրագործումը։ Առջևում Հիսուս Քրիստոսի արձանի բացումն է, ինչը մեծ ու պատմական իրադարձություն են համարում մարդիկ։ Գագիկ Ծառուկյանը վստահեցնում է, զբոսաշրջիկների թիվն աննախադեպ աճ է գրանցելու, հսկայական գումարներ են հոսելու մեր երկիր։ Եթե 20 միլիոն տուրիստ գա նայելու համար, ամեն մեկը 5000 որ ծախսի, 100 միլիարդ դոլար փող ա։ Այդ 100 միլիարդը իմ ժողովրդի մոտ ա մնալու։ Այդքան հյուրանոց չունենք։ Մարդը, ասենք թե երկու բնակարան ունի, կտա վարձով, բիզնես կձեռնարկի, ներդրումներ ա լինելու։ Դա օդի մեջ չեմ ասում։ Այսօր Աբովյանը համայնքները հող է 500 դոլար էր 1000 մետր։ Հիմա 60-70 հազար է։ Ու էլի թանկանալու է, սպասեք լավ փոփոխությունների։ Նայելով, որ այդ ձևի շարժ կա, Նոյան տապաններ կողքն են պատրաստում, որ մի 5 միլիոն էլ դրա համար գան, որ երկիրը զարգանա, ժողովուրդ ջան, այսօր Ծառուկյանը 50 հատ գործարան էլ կառուցի, այդ արդյունքը չի տա։ 50 հատ գործարանով թող 6000 մարդ աշխատի, բայց մենք 3 միլիոն ենք, պետք է բոլոր հնարավորություն ունենան աշխատելու, ստեղծելու։ Գագիկ Ծառուկյանը կարևորում է փոքր և միջին բիզնեսի համար նախատեսված արտոնությունների ապահովումը։ Ես փոքր ու միջին բիզնեսից եմ սկսել։ Գիտեմ դրա անհրաժեշտությունը, որ նոր ծիլեր են, պետք է հնարավորություն տաս, մինչև 60-70 միլիոնը ոչ մեկ իրավունք չունի իրենց ստուգելու։ Ինքը պետք է աշխատի, մինչև կարողանա ճանաչում ունենա, վաճառք ունենա, կդառնա 160 միլիոն։ Ինքը մի տոկոսը կվճարի, մեծ ուրախությամբ կվճարի, բայց հարկայինները իրավունք չունեն մտնելու, ՀԴՄ չխփեց, էս չարեց, դա մարդկանց ցավացնելու միջոց է։ Մեծ համաներում է հայտարարվելու մինչև 10 տարի ազատազրկման դատապարտված անձանց համար։ Մենք որոշում ենք կայացնելու, որ մեր կալանավայրերում դատապարտյալները, որ այսօր չափ ու սահման չկա, քանակ չկա, պետք է մարդկանց ներում շնորհի, որ մարդիկ կարողանան գնան իրենց ընտանիքներին հասնեն, իրենց ծնողներին, իրենց կանանց, իրենց բալիկներին։ Մարդը հավերժ չի, պիտի բարի գործ կատարես։ Ով կսխալվի, մեղք իրա վիզը, կարևորը քայլ կատարի, թող գնահատեն, հարգեն։ Իշխանության հայտարարած խաղաղությունը իրական չէ։ Մեր գերիները դեռ Բաքվի բանտերում են, իսկ ադրբեջանցիները մեր բարձունքներին։ Հայաստանը նոր վտանգների առաջ է կանգնած, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Ադրբեջանցիները սարերի վրա նստած են։ Ասում են խաղաղություն։ Ջորջ ջան, խաղաղություն եթե կա, ո՞ւր է այդ թուղթը։ Հիմա Ալիևը հունիսի 18-ից 19-ին էլ Նախիջևանում դրել է ֆորում, իր արևմտյան Ադրբեջանի ծրագրերն է կազմում։ Եթե սեն շարունակվեց, նույն Արցախի պատմությունն ա լինելու։ Մենք պետք է ուշադիր լինենք, միասնական լինենք, կարողանանք այդ հարցը առանց որևէ պատերազմի մեր դաշնակից գործընկերների միջոցով երաշխավորած խաղաղություն լինի, թուղթ ստորագրեն, որ մեզ պատժկային անելու, որ պատերազմի դուռը ընդմիշտ մենք փակենք, ժողովուրդ։ ԲՀԿ առաջնորդը կոչ է անում քաղաքացիներին գիտակցել սեփական քվեի կարևորությունն ու անպայման մասնակցել ընտրությանը։ Գնացեք ձեր հոգու առաջ, ձեր երեխաների ապագայի համար ձեր ընտրությունը կատարեք։ Հենց առաջին նիստի որոշմանը այդ 7 կետերը պարտադիր դրվում են, որոշում ընդունվում է եւ այդ ասածները իրականություն են դառնում։ Հիմա կամ պետք է ընտրեք եկեղեցի կառուցողին կամ եկեղեցի քանդողին։ Հունիսի 7-ին, համար 7-ին։ Ելույթից հետո մարդիկ անկաշկանդ շփվում են Գագիկ Ծառուկյանի հետ ու լուսանկարվում։ Ամեն ինչ լավ է լինելու։ Աստծու կամով, մենք առաջի քրիստոնյաներն ենք, Աստված մեզնից երես չի թեքելու։ Ձեր հույսով ենք։ 20 տարի ձեր հետևից քայլում եմ։ Թող ցավը տանը։ Հայաստան, իմ լույս, իմ տոն, քո վերքը ցավ է, բայց ոչ խամար։ Քո սրտի մեջ դեռ կրակ կա, քո ճամփան բաց է դեպի վաղը։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան։ Առաջարկ Հայաստան ծրագիրը ամենալավ ծրագիրն է այսօր Հայաստանում։ Մշակված ժողովրդի կողմից է մշակված, ժողովրդի շահերի համապատասխան։ Կոչ եմ անում ընտրեն անձամբ Գագիկ Ծառուկյանին, անձամբ։ Ես գիտեմ իրան սիրողները շատ են, ինքը որ շատ լավ մարդ է, ինքը որ ունի բարիություն, ինքը որ Աստծուն հավատացող անձնավորություն է, դա արդեն հերիք է, որ մարդ գնա իրա ձայնը տա։ Վստահում ենք միանշանակ, սպասում ենք լավ փոփոխությունների։ Բոլոր 10 կետերն էլ շատ լավ է։ Խաղաղությունը, թոշակների բարձրացումը, Ռուսաստանի հետ կապը, որ դարերով մեր ազգը իրավունք չունի Ռուսաստանից մի մետր հեռու կանգնել։ Հունիսի 7-ին, համար 7-ին, պարոն Ծառուկյան, բարգավաճ Հայաստան, որպեսզի բարգավաճենք, որպեսզի լավ ապրենք, որպեսզի ունենանք բարեկեցիկ կյանք, որպեսզի էլ չավելանան մեր Եռաբլուրի զոհերը։ Այնուհետև բազմամարդ քայլերթն է վարչական շրջանի փողոցներով ու բակերով։ Գագիկ Ծառուկյանին լրագրողները կրկին հարցեր են ուղղում։ Երեկվա շքերթի մասով ինչ կարող եք ասել։ Դա մասին չեմ էլ ուզում խոսել։ Թեկնածուների մասին կա հստակոտ երբ կհայտարարեք։ Ժամանակը չի, որ գա կխոսեմ։ Բայց շքերթի մասին ինչ չեք ուզում խոսել։ Ձեր դուռը չեք ավցել, լավը չէ զենքերը։ Մենք այսօր պատերազմը պարտված, հողերը հանձնած, մեր գերիները այնտեղ են, դա ինչ որ PR-ի խնդիր է, դա չեմ էլ ուզում խոսել։ Դուք ասացիք, որ ձեր փեսան հիմա վարձով է ապրում։ Ջրվեժում վարձով է մնում, հարիրը գողաց, առանց ամաչելու։ Ասես Գուլյանը քար գողացող է, հա։ Մարդը պատրաստ է 2 միլիոն ու կեսը վճարի, իր օրական տունը մնա, երեխայի տունը մնա։ 2 միլիոն ու կես էլ ես իմ կողմից բարեգործական կտամ, որ նորմալ ծերանոց սարքեն, մարդիկ կարողանան լիարժեք Նորմալ ծերանոց, ասում են, ձեր տունն է լինելու։ Քանի հոգի են գալու լինում դե բնակվելու։ 20-30 հոգի։ Դա նշանակում է տվեց ժողովրդին։ Հիմա որ ձեր տան հետ կապված է այդպես պրոցես սկսվի, ինչ եք անելու։ Եղբայր, ինչ կանեմ, օրենքի դեմ սա հավասար է, եթե փաստաթղթերը հիմքերը կարան ընդունել, իրաց ցավն էլ տանեմ։ Մենք Գուլոյանի դեպքում կային այդ հիմքերը։ Բողոք հարկելու են, անելու են, ինչը ամեն ինչը ժամանակի մեջ է, չէ՞, այսօր պակասած է լինի ժողովրդին ցույց տալու համար, Ծառուկյանի փեսան քարերը գողացել է, չէ, ինձ էլ ասում, Ծառուկյանը քար գողացող է, Ծառուկյանը եկեղեցի կառուցող, իր երկրի պատիվը բարձր պահող, աշխարհին ներկայացնող, դարձնելու, ավելի մեծ ճանաչում տվող մարդ է։ Ծառուկյանը միլիարդներ է դրել։ Սպորտը աշխարհում, որ Հայաստանը սարքել ամենաբարձունքի վրա, որ դրել է դպրոց է կառուցել, գույքեր, թոշակներ է տվել, միլիոնով, 1 միլիոն դոլար օլիմպիականներին գումար եմ տվել, տարեկան 200, 300 հատ մեքենաներ, մի բան էլ ասեմ, Ծառուկյանը փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչներին 1500 խանութի ասել եմ՝ ձեր վարձերը մի վճարեք, գնացեք ձեր վարկերը փակեք։ Մի տարի գնացեք փակեք, ասեն Ծառուկյան ջան, էլի չեն կարողանում, ասեմ 3 տարի։ Մարդը կամեցող մարդ պետք է լինի, բարի մարդ լինի, ձևական մարդիկ ժամանակավոր բնույթ ունեն։ Լրագրողները ԲՀԿ առաջնորդին նաև արտաքին քաղաքականությանը վերաբերող հարցեր են ուղղում։ Երեկ Թրամփը իր աջակցությունը հայտնեց Նիկոլ Փաշինյանին, սա ոնց է գնահատում։ Արդյոք միջամտություն չի։ Դե միջամտությունն է, դե իրանք բոլոր իրավունքներն ունեն միջամտության կառուցելու, սարքելու, տալու, նվիրելու։ Ձեր ընկեր մտերիմ Լուկաշենկոն էլ ձեզ աջակցություն հայտնեց, տենց ակնկալիք չունեք իրենից։ Ես շատ մեծ ակնկալիք ունեմ, երբ որ ժամանակը գա, ամեն ինչը դուք կտեսնեք, որ միայն խոսելով չի, այլ պետք է գործով ապացուցել։ Իսկ ԵԱՏՄ-ից դուրս գալու մասով դուք ինչ կարծիք եք։ ԵՄ թե ԵԱՏՄ։ Հիմնական որոշողը պետք է մտածի իր ժողովրդի մասին, իր տնտեսության մասին։ Կարողանում է ապահոви, եթե դե փակեցին այս մյուսը, պետք է ավելի լավ ընտրություն կատարես, ոչ թե միանգամից ժողովրդին գցես փակուղի, որ եղածն էլ կորցնեն կամ երկիրը դատարկվի։ Իրենք են որոշող, իրենք են պատասխանատու։ Պարոն Ծառուկյան, հայուհու Նոյան տապանի հետ նախագծերի մասին մրցույթներ կարող եք ասել, երբ կհայտարարեք այս մասին։ Չէ, արդեն արածած զբաղվում են, հեսա մոտ օրերս կտեսնեք բոլոր, այո։ Քայլերթի ընթացքում պատուհաններից, խանութներից մարդիկ ողջունում են ԲՀԿ առաջնորդին։ Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցության ղեկավարը դիմելով երևանցիներին թվարկում է այն խոստումները, որոնք իշխանությունը տվել է ու չի կատարել։ Մարդկանց սպառնում են, մարդկանց վիրավորում են, մտնում են ընտանիք, ավել պակաս բաներ են իրենց թույլ տալիս, ձեզանից քվե գողացան, ձեզանից հույս ու հավատ գողացան, ձեզանից ձեր էմոցիաները, ձեր սերը գողացան, ասեցին սեր ու համերաշխություն, բերեցին ատելություն և թշնամանք։ Քայլերթին մասնակցող մարդիկ ազատություն են մաղթում քաղբանտարկյալ Անդրանիկ Թևանյանին։ Սուրեն Սուրենյանցը երևանցիներին հորդորում է ընտրության գնալիս առաջնորդվել իրենց երեխաների ապագայի հանդեպ պատասխանատվությամբ։ Սիրելի հայրենակիցներ, մենք գալիս ենք վերացնելու խեղճությունը, միակողմանի նվաստացուցիչ զիջումները, բերելու համար երաշխավորված խաղաղություն։ Մենք գալիս ենք վերացնելու աղքատությունը։ Այս ժողովուրդը իրավունք ունի ապրել բարգավաճ և բարեկեցիկ կյանքով։ Հունիսի 7-ին։ Տվեք ձեր վստահության քվեն ու պահանջեք, ասում են թիմի անդամները։ Հունիսի 7-ին, ընտրելով համար 7-ին, ժողովուրդն ընտրելու է իր խաղաղ ապագան, զարգացումն ու բարեկեցությունը։